Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ TikTok եք, թե Facebook եք, էս ժողովրդին էս ինչ օրն եք գցեմ։ TikTok-ի ժողովուրդ ջան, հիմա ես խոսամ ասեմ, արա էս ինչ լավն եք, էս ինչ ընտիր եք։ Սա էլի ա քաղաքական ձևն ունի։ Հայ ժողովուրդ, էդ կուտը դի ուտեք, էն ձեր էն ոսկի ցեպերը ճամը TikTok-ը ցեպեր ա տալի, միլիոններ ա տալի, ինչի համար ա տալի, ինձ հետաքրքիր ա, ինչ ինֆորմացիայի համար։ Ինչպես ձեր Ռուսաստանի տեր հայրն ա Պուտինից մեդալներ է ստանում։ Ինչպես մեր հայ եկեղեցին ա պառակտվել, պոռնկություն դառել։ Դրա համար TikTok-ը մեդալ ա տալի։ Հայ ժողովուրդ, հայ իմ բարեկամներ, եթե մենք չստեղծենք մեր ալբանիակային կարգ ու կանոնը, հայ ազգը երբեք չէ։ Դարեր ենք, մենք անցել ենք ամեն սրի տակով, ամեն հոգեբան ձևով։ Եվ կարդացեք, և կարդացեք, որ մեր 12 թվի մի հատ քարտեզը նայեք, աշխարհի վրա եղել ա երեք պետություն։ Ասորիս աշխարհից վերացել ա, Ասորեստան, Եբիստան, Հայաստան։ Եվ այս ժողովուրդը ուզում են Հայաստանը վերցնեն։ Հայաստանը Աստծու տված հող ու ջուր ա։ Ցավները տանեմ։ Ես չեմ ուզում, որ դուք հգնեք էդ ականը, հմիկ ամեն ինչը, կռիզները աղբանոցներից դուրս են եկել և կրծում են հայը, որովհետև էդ ազգությունները ինչ որ ստեղծվել են մեզանից հետո, մեր ազգից հետո, մեր պապերից հետո, քանի որ մենք հայ ենք, մենք կռիզները ուզում են Ասորեստանը վերցրին, Եգիպտոն վերցրեցին, մնաց հայ ազգին վերցնելը։ Բայց հայ ազգին հեշտ չի վերցնել։ Ժողովուրդ ջան, ուղեղներդ աշխատցրեք։ Մենք պուճուր հողի վրա, բայց այդ պուճուր հողը դի գրավ է աշխարհը։ Քանի որ դա մեր մեծ հայքն ա, մեծ հայքն ա։ TikTok-ներով, ամեն ինչով, ամեն մի մարդ մտնում ա, TikTok-ը ձեզ փող ա տալի, ինչի համար ա տալի, սուտ խոսալու համար, սուտ խոսալու համար, աշխարհը պղծելու համար, և դուք լկտի ամեկդ վեր եք կենում, ինչ ուզում եք խոսում եք, պատմությունը չհասկանալով, թող թուրքը խոսա, ադրբեջանցի խոսա, даже ֆրանսիացին որ իա, ֆրանսիացին որ Ֆրանսիա իա պապական բանը չի կարող խոսա, խոսացեք, պատմությունները կեղծեք, ինչքան կեղծեք, սերունդին, մի սերունդ հասկացող նա բոլորիդ նորից ոտի է հանելու։ Հերիք ա էդ պիղծերը աշխարհի ժողովրդին դիվանագիտություններով, ագիտացիաներով ուղեղները մտցնեք։ Չի ստացվի։ Հայը կա, հայը ծնվել ա, հայը եղել ա առ երրորդ մարդ։ Եղել ա Բաբիլոն, այսօր Հայաստան։ Այդտեղից հետո էլ սկսեք, թե ինչ եք անում, ոնց եք ուզում ըլեք։ Տրամփը ինչ ա ուզում անի, Տրամփը։ Ամեն մարդ էլ ես թագավոր էլ էի, դե ասեի, սաղդ էլ իմ թելի տակով դե անցնեք։ Բայց ասում եք ժողովրդական, ես չեմ անցնի թելի տակով։ Էդ թելի տակով ես հայ եմ։ Հայը իա ինքնասիրությունն ունի, իա թագավորությունն ունի։ Մեր Սուրբ Խաչը ունենք։ Մեր Քրիստոս հավատարմություն ունենք, ոչ թե այսօրվա քրիստոնեությունները, դավաճանները, լրտեսները։ Փեռնեմ ձեր ջանին, Քրիստոս վասկրես։ Ես էլի ձեր հետ եմ, պայքարելու ենք, էլի մի քիչ համբերեմ, նայեմ և ձեզ հետ կշփվեմ։ Շփվում եմ ինչի համար, որ հայ ժողովուրդս ոտի ուղիղը թարմացնի, ոչ թե Հայաստանը ամուր ա, ամուր դի լինի, և էս ձեր ընդդիմադիրները, ես չեմ ասում Նիկոլս ճիշտ ա, Նիկոլն էլ ունի սխալներ, բայց 26 թվականը, հլամ ես ձեր հետ ընդարդի շփվեմ, որ 26 թվականը մենք ընտրենք իսկական քրիստոնեական հայ ազգի առաջնորդ։ Քրիստոնեությունը, ազգ ու պատիվը միասնական դի լինի։ Ես չեմ հասկանում, ինչ ա նշանակում եկեղեցին, քրիստոնյա առաքելություն։ Դա ում համար ա, հայ ազգի համար, ճիշտ ա։ Ճիշտ ա, թե սխալ ա, ինձ գրեք իմ կամենտարի մեջին, ես հասկանամ։ Մենք քրիստոնյա առաքելական եկեղեցի հավատացյալներ ենք եղել և ապրում ենք այսօր մինչև օրս։ Ճիշտ ա։ Պոլիտիկան հլամ ղրախ դնենք, կառավարություն, կառավարությունն ու քրիստոնյան իրար ախպեր են, թե ախպեր չեն։ Ոնց կարա լինի հայ ազգի մեջի կառավարությունը և հայ ազգի մեջի քրիստոնյանը թշնամիներ։ Ես չեմ հասկանում։ Բացատրեք ինձ, գրեք կամենտարին։ Կարո՞ղ ա այդպիսի բան լինի։ Մենք ով ենք։ Հայ ազգը ով ա։ Հայ քրիստոնյան ով ա։ Հայ կառավարություն, ղեկավարություն, պրեզիդենտ, նախարարն ով ա։ Սա մի բռունցք ա լինելու, թե ոչ։ Ինչի համար են դուք ժողովրդին քաշում այնտեղ, որտեղ ձեր շահն ա։ Եկեղեցու շահը ո՞րն ա։ Իա հողատարածքներ եք տվել անվերադարձ, մոմեր ժողովուրդը գնան, էն։ Դաժե հիշում եք, սենց մի հին պատմություն ասեմ հղիության մասին։ Տեր հայր, ողորմա, կինս հղի ա, տանում էր դմփսնում էր, ասում էր արդեն կինը հղի չի։ Էդ ես կարդացել եմ, համարյա մեր ձեր գրած պատմություններից 18-17 թվականների ինչ անասուն գաղափարներ։ Հե՞։ Այն թվերին եք ժողովրդին էջևի։ Քրիստոսը բերեք, կաղոթի, կհղիանա։ Տերտերը կդոմպի։ Կարող է էլ ասեք սուտ ա, բացեք արխիվներդ կարդացեք։ Ես դպրոցական հասակ, ես քունել եմ մտավոր հոգեբանությունը։ Ես ծծցրել եմ մտավոր սրբությունը։ Իմ սրբությունը Աստվածն ա, որ ձեզ չի կախել դրա համար։ Անասուններ, տանեմ դոմփեմ, կնիկդ աղոթեմ, երեխա կունենա։ Եղել ա այդպիսի, եղել ա, եղել ա։ Դե բերեք հմիկ, իմ ժողովուրդներ, իմ բարեկամներ, իմ սերունդներ։ Դե հետս կռվեք, Կռվենք թե չկռվենք։ Հաջողություն, հաջորդ էֆիրին սպասեք։